Երազանք բոլորն։ Տեսնել այ ժողովուրդ ազատագրված։ Քիչ էր։ Շատ լավ։ Ինչ է սիրում կյանքում ամենից շատ։ Խաղաղ ապրել։ Ուրիշ ոչինչ։ Իսկ ինչի ես այդ ժամանակ կռվում։ Խաղաղության համար են կռվում։ Ինչ եք կարծում ամենամեծ երջանկությունը հայ ժողովրդի համար որ։ Երբ կլինի Հայաստանը ազատ, անկախ, խաղաղ ու իր հարևաններն էլ չեն լինի իր թշնամիները, կլինեն բարեկամները։ Չես վախենում մահին։ Ոչ։ Իսկ ինչից ես վախենում։ Ոչ մի բան չեք վախենում, ինչես պիտի վախենենք։ Ստեղ որ կռվում եմ, մտածում եմ հաղթանակի մասին։ Իսկ փոքր ժամանակ ինչ գրքեր էիր սիրում կարդ։ Արկածային։ Իսկ սա քո արկածների մի մասն։ Ոչ, սա իմ կյանքի մի մասն է։ Իսկ դուք ինչ եք սիրում ամենաշատը կյանքում։ Ամենաշատը կյանքում հայրիկս եմ սիրում, իմ ընտանիքս։ Ավելի շատ։ Ազատությունը։ Եթե ձեզ հիմա խնդրեն ինչ-որ մի բան ասել, ասենք թե Լևոն Տեր-Պետրոսյանին, Բուշին կամ որևէ մեկին, ինչ կասեք։ Ինչ պետք ասեմ։ Ինչ կային էլ կասեմ, էլի։ Երևի լավ է, էլի։ Ինչքան ժամանակ եք այստեղ կռվում։ Նոր եմ կռվում։ Նոր։ Նոր մարդ եմ։ Իսկ դուք։ Ես արդեն տարիք եմ։ Ամենաշատը ի՞նչն եք հիշում այս տարիում կեց մեջ։ Մեր ընկերությունը ռազմական կյանք, որ վարում ենք բոլորս միասին։ Ապրում ենք էլի բոլորի նման, մի քիչ ծանրա, բայց դե ապրում ենք էլի ոնց որ բոլորը։ Իսկ ինչ-որ դրվակ կա, որ շատ հաճախ եք հիշում։ Ինչ-որ դրվակ։ Ինչու ես եկել այստեղ։ Պարտքս եմ համար եկել։ Քեզ համար ամենամեծ սխալը կյանքում ընդհանրապես, այնինչ որ դու չես, անարդարությունը քեզ համար կյանքում ինչն է։ Անարդարությունը աշխարհում շատ է լինում, մանավանդ ներկադրությամբ։ Անարդարությունը շատ-շատ է, ունենք որ չենք կարա թվարկենք։ Արդարությունը ավելի լավ հեշտ կլինի թվարկել, քան սա անարդարությունը։ Ամենամեծ անարդարությունը այն է, որ ներկադրությամբ շատ ցավով է իմ սիրտը ընդունում, որ մեր տղաներին, որոնք գրվում են սահմանում կամ Շահումյանի հողում, ժողովուրդը վաղ կա, որ կարող է ոտնահարի, վաղը չէ մի սրը։ Ինչի ոտնահարի։ Որտեվ ժողովուրդը մոռանում է զինվոր ասած բառը, սրբությունն է զինվորը, ազգի զինվոր նկատի ունեմ։ Վախը նայա, որ ժողովրդի մեջից վերանա ազգի զինվոր բառը։ Քեզ ընտանիքում որպես զինվոր դաստիարակել են։ Ընտանիքում որպես զինվոր չեն դաստիարակել, մենք զինվոր ենք դարձել, ավելի զինվոր եմ դարձել իմ կամքով, իմ հոգու թել անդրանքով։ Ոչ մեկ ինձ թվում է զինվոր չի ծանում, զինվոր դառնում են։ Քեզ դուր են գալի այս տեղերը, որտեղ կռվում։ Ինձ դուր են գալիս, այո, տեղերը կռվում եմ դրա համար, հողի համար։ Ինչ հայտնագործություններ ես այստեղ արել։ Հայտնագործությունը շատ ենք արել, թե քաղաքական, թե պատմական,
թե մշակույթային շատ շատ են թվարկել չի լինի։ Ամենահետաքրքիրը նա էր, որ մեր ջոկատի կողմից Մանասի շենում Շահամյանի հողում բացվեց առաջի եկեղեցին, եկեղեցին օծվեց, ժողովուրդը կնքվեցին, եղավ Սուրբ Մատաղ, ինձ թվում է դա բավական է։ Դու հավատացա։ Հավատում եմ։ Ինչ է քեզ համար հավատք։ Հավատ դա հոգու մաքրություն։ Դա հերիք է, հոգու մաքրություն ինձ թվում է։ Ne yapıyorsun? Ne yapıyorsun? Ne yapıyorsun? Ne yapıyorsun?